Երկին կուղած հայացքի մեջից երկրին նայելով մեր խոնարհումը հայտնել և ուխտը կնքել մեր նահատակ զավակների հետ, փառքի պսակ ստացած մեր սիրելի եղբայրների, զավակների, հայրերի, մայրերի, քույրերի, դուստրերի հետ, որոնց ծնողները, ընտանիքի անդամները մշտապես մեզ հետ են, իրենց մենք կոչել ենք և այդպես է հայրենիքի հայր և հայրենիքի մայր, այստեղ են բոլորը, հիմա աչքով էլ տեսնում եմ լեցուն մեր սիրելի ժողովրդի մեջ, մեր արյունն են իրենք և մեր կյանքն են, թե երկնքում և թե ես երկրի վրա, իրենք երկնքից են ասկում մեզ, իրենց ծնողներն ու ընտանիքները այս երկրի վրա առաջնորդում են մեզ։ Եվ այդ իմաստով նաև մեծ ուրախությունն եմ այս պահին մեր նահատակ հերոսի Միշայի ընտանիքին, հայրենիքի հայր և մայր Սետրակին և Արմինեին, Հարությունյան Միշայի, մեր խոնարհումը, ողջունները և օրհնությունը հղել իրենց զույգ զավակների աշխարհ գալով։ Այսպես և ավելի պտի լինի մեր կյանքը, մեր մեկի փոխարեն հարյուրը պտի լինեն, տասը պտի լինեն, հարյուրը պտի լինեն, և մենք մեր նահատակությունը զող չպտի համարենք, կորուստ չպտի համարենք, նրանք մեր արմատներն են, մեր կյանքն են, մեր երկինքն են, իրենց հետ նույն անալու հրավերն են, և ես երբեք չեմ ուզի, որ մենք մեր տղաներին և իրենց ընտանիքներին նայենք ուղակի օրեն մահացած կամ մահ ունեցած ընտանիքի աչքով, ոչ, նրանք նահատակության մեջ են, ամենամեծը, ամենավեհը և անմահության ճանապարհորդներն են, նրանք մեր ապագայում են գտնվում, որտեղ մենք դեռ պիտի հասնենք, ամբողջ կոնցեպտն է փոխվել մեր կյանքի, դրա համար էլ մեզ վախեցնում են ամեն ինչով, պատերազմով են վախեցնում, մահերով են վախեցնում, և ասում են հանկարծ, չխոսեք ոչ մի, չշնչեք անգամ, որպեսզի պատերազմ չլինի, բայց մենք չենք մեր ինքնության համար պայքարելու, մեր գոյության համար, այդ տղաների կյանքը ինչու գնաց այդպես։ Ես պատմել եմ սրա մասին շատ, մեր սահմանապահ գյուղերից մեկում կայանավանում Այգեովիտի թաղամասնը, երեխաները միջոցառման ժամանակ մեր տղաներին նվիրված արեկտուր լացում էին, և հարցրեցի նրանցից մեկին, թե ինչ ես լացում, պատերազմից մի քանի ամիս հետո էր, կամ նոյեմբերից մի քանի ամիս հետո, այդ փոքրիկ տղան յուրան ասեց, արցունքախառն, ասեց, ես ուզում եմ մեր տղերքը իմանան, որ մենք իրենց հետ նույնն ենք, սա պետք է ամեն հայ մարդու գլխի մեջ լինի, սրտի մեջ լինի, հոգու մեջ լինի, որ մենք իրենց հետ նույնն ենք, նույնության ճանապարհն ենք անցնում, և պտի մեզ համար այդ նահատակության փառքի պսակը ամենամեծը լինի մեր կյանքում, ոչ որպես մահ, ոչ որպես կոշտ ասած մեռել, այլ ամենամեծը, ամենավեհը և որպես անմահության ճանապարհորդություն, այն ինչ տվել ես հայրենիքին, այն ինչ մեր տերն ասումը, ուրիշի համար կյանքը դնողը սիրո մեծ արտահայտությունն ունի։